Պարոն Մանուկյան, նման դատարանի նման որոշումները ձեզ համար թերևս անծանոթ չեն, եւս անցել եք այս իրավական գործընթացների միջով, եթե այդպես կարելի է կոչել, ինչ տարկումներ ունեք, որքանով է իրավաչափ զոհված ինձարարի մորը տանել կալանքին։ Իրավաչափության մասին առհասարակ խոսք լինել չի կարող, մանավանդ այս պարագայում ոչ միայն իրավաչափ չէ, ոչ միայն տրամաբանական չէ, այլև պարոյական չէ ու ակի դժվար է նկարագրել այս որոշման տրամաբանությունը։ Ուղղակի բարոյական օրենքներից զուրկ մարդու կատարած որոշում։ Պարոն Մանուկյան, նստացույց են իրականացնում ցողները, նշում են, որ իրենց պայքարն անկասելի է։ Ինչ հագուցալուծում սպասել, ինչ արդար որոշում վճիռ կլինի այս պարագայում։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր հայրենիքին տվել են ամենաթանկը, տվել են իրենց որդիներին ու յուրաքանչյուրի սպարկն է իրենց սատար կանգնել իրենց պայքարին։ Կարծում եմ ի վերջո իրենց պայքարը հասնելու է հաջողության և արդարությունը վերականգնվելու է և հասնելու ենք հաջողության։ Այս իրավիճակից դուրս ենք գալու և մեր հայրենիք երբեմնի պարքը վերականգնելու ենք։ Պարոն Մանուկյան, ներսում Փաշինյանի ասուլիսն է, եթե դուք հնարավորություն ունենայիք, ինչ հարց կուղեիք նրան։ Ես Փաշինյանին որևէ հարց չունեմ տալու, որովհետև մեկ անգամ չէ, որ նշել ենք և համարում ենք նրան դավաճան, համարում ենք նրան թշնամի, նա թշնամի է մեր պետության ներսում և իրականացնում է իր թշնամական քայլերը, նրան որևէ հարց չկա ուղղվելիք։